Միացյալ Նահանգների դեպի լուսին Ապոլոն ծրագրի մեկնարկի համար աշխատել են ավելի քան 400,000 գիտնական։ 400,000 գիտնական։ Սա նշանակում է, որ եթե այդ երկրում լիներ ոչ թե 400,000, այլ 250,000 գիտնական, այդ դարակազմիկ ծրագիրը պարզապես տեղի չի ունել, տեղի չէր ունենա։ Մենք իհարկե մեր հազարամյա պատմության ընթացքում երբեք չենք պլանավորել եւ ցավոք այսօր էլ չենք պլանավորում թռնել լուսին։ Եւ դրա համար կա ընդամենը մի պատճառ։ Այդ 400,000 գիտնականի եւ պրոֆեսիոնալի բացակայությունը։ Որտեւ եթե լիներ այդ 400,000 պրոֆեսիոնալը եւ գիտնականը, որևէ մեկը կարող է բացատրել ինչու պիտի մենք հրաժարվեինք լուսին թռնելուց։ Ինչու։ Որևէ պատճառ չկա։ Սա այն դեպքն է, կներեք, այդ կոպիտ օրինակի համար, հազար ներողություն այդ կոպիտ օրինակի համար, այդպիսի ասացված կա, չէ, որ ասում են աղվեսի դունչը չի հաշնում խաղողին, ասում է խակ է։ Լուսին թռնելը մեզ համար խակ է։ Իսկապես խակ է։ Որովհետև գարունը նոր է բարձվել եւ միրգը հասնելուն դեռ շատ ժամանակ կա։